արգելի կառավարություն հանրային հնչեղություն ստացած գիտության եւ կրթության համակարգի հետ կապված օրենքի 3-ին գործընկերը հարցը բարձրացրեց, ցանկանայի որ կոնկրետ պատասխան ստանանք նախարարից։ Հայ գրականության, հայոց լեզվի եւ հայոց պատմության առարկաները այլևս բարձրագույն ուսումնական հաստատությունների ծրագրից հանելու ձեր որոշումը հանրային քննարկման ինչպիսի հարթակներ են ընդգրկում եւ այդ վերաբերյալ գիտնականների, գիտության աշխարհի, պատմության մասնագետների կարծիքները հաշվառված են թե ոչ եւ դա պարտադիր բնույթ ունի թե հնարավոր է որ հայեցողական հնարավորություններ նույնպես ընձեռնվեն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի կրթության եւ գիտության նախարար Արայք Հարությունյանը, նաեւ մշակույթի եւ սպորտի։ Հարգելի նախագահություն, հարգելի պարոն Բագրատյան, հարգելի գործընկերներ, այո, այդ հարցը քննարկվում է եւ առիթ ունեցել եմ անդրադառնալու այս բարձր ամբիոնից էլ լավ առիթ է անդրադառնալու խնդրին։ Նախ դուք ասեցիք, որ ծրագրերից հանվում են, ծրագրերից չեն հանվում, այլ դրա պարտադիր բնույթի մասին է խոսքը գնում, որովհետեւ մեր տրամաբանությամբ եւ ընդհանուր տրամաբանությամբ ընդհանուր տրամաբանությունը այն է, որ մեր աշակերտները 12 ամյա կրթության ժամանակ բավարար գիտելիք են ստանում և հայերենից, և հայ գրականությունից, և պատմությունից, և ըստ էության ծրագրերի մեծ մասում դրանց կրկնությունը ազդում է տվյալ մասնագետի որակների վրա, որովհետև կարող է տվյալ մասնագիտությունից նոր գիտելիք ձեռք բերել, այլ ընդհանրապես մասնագիտական այդ ծրագրի բովանդակության և որակի վրա է ազդում։ Այս հարցը շատ վաղուց է քննարկվել և համոզմունքը այն է, որ մենք հանրակրթության ոլորտում փոփոխությունների արդյունքում հանգեցնելու ենք մի իրավիճակի, երբ որ մեր աշակերտը և քաղաքացին, որը բուհ է գալու, ուրեմն ստանալու է բավարար գիտելիք պատմությունից, գրականությունից և հայերենից, և ավելի շատ ուշադրություն է դարձնելու մասնագիտության վրա, բուհերը իրենք կարող են և վստահ են, որ լինելու են շատ բուհեր, որ ներառեն ծրագրում այս առարկաները, բայց դրանք պարտադիր բնույթ չեն կրելու։ Արձագանքեք, խնդրեմ։ Շնորհակալություն, այսինքն դա ոչ թե իմպերատիվ բնույթ ունեն, այլ հայեցողական բնույթ ունեն, որ գուհը, որ կցանկանա ներառել իր ուսումնական ծրագրերում, կարող է ներառել, եւ որտեղ որ կգտնեն, որ այլևս ավելորդ է 12 ամյա կրթությունը լիարժեք այդ գիտելիքը տվել է արդեն, կարող են նաեւ չընդգրկել։ Եթե այդպես է, պարոն նախարար, ես խնդրում եմ, որպեսզի այդ պարզաբանումները հանրայնացվի, որովհետև շատերի մոտ թյուր կարծիք կա, որ դա իմպերատիվ պահանջ է և պետք է հանել։ Այս իմաստով նաև մենք առաջարկ ունենք, որ միգուցե, ասենք, առաջին կուրսում, առաջ երկրորդ կիսամյակում ամեն դեպքում առարկաները, որ իհարկե քննարկման արդյունքում կընդունվի, որ առավել կարևոր է, պայմանագրել ասենք հայ գրականությունը ողջ ծավալով հնարավոր է չեն ուսումնասիրում 12-րդ դասարան մինչև, միգուցե նաև առաջին էտապում քննարկեք նաև այս առաջարկը, որ երկու կիսամյակ անցնելուց հետո նոր այլևս դառնա ձեր ասած հայեցողականը, բայց ինչպես գիտեք, հատկապես երբ որ մասնագիտությունների հետ, խնդրում եմ պատասխանեք ժամանակը։ Շատ լավ, սա հատկապես մասնագիտական, որ ասում եք քննարկվել է թե չէ, շատ հաճախ մասնագիտական ֆակուլտետներում է այս հարցը բարձրացվում և իրենք դժգոհում են, որ պարտադիր առարկաների վրա ուսանողները շատ ավելի շատ ժամանակ են կորցնում, որովհետև այդ ամենը անցնում են դպրոցներում և մասնագիտական ուղղություններին ավելի քիչ ուշադրություն է դարձվում։ Օրինակ, եթե այս պարտադիր բնույթը դուրս է գալիս, որոշ ֆակուլտետներում ուսանողները կարող են 6-7 նոր առարկա մասնագիտական անցնել, մինչդեռ ծանրաբեռնված են պարտադիրությամբ, և երկրորդ, սա շատ երկար քննարկված է, ես դեռ ուսանող ժամանակ այս ամենը լսում էի մեր ֆակուլտետի ղեկավար
վարչությունից, այնուհետև բուհում աշխատելուց նույնը, հիմա արդեն որպես նախարար նույնը, սա արվում է մասնագիտություն, մասնագիտական գիտելիքները ավելացնելու ուղղությամբ, իսկ հանրայնացնելու առումով ես մի քանի անգամ ելույթ եմ ունեցել, ասել ենք, որ սա աշխատանքային տարբերակ է, և երբ որ վերջնական տարբերակը դրվի շրջանառության մեջ, քննարկումները շատ ավելի շատ են լինելու, և պարոն Հայրապետյանի հետ մենք պայմանավորվել ենք, որ լսումներ են լինելու այդ թվում նաև ազգային ժողովում։ Շնորհակալություն։